Doran Bagratyan-ը խոսի, հետո դուք Պանե Ավազյան։ Սենց ախպերություն։ Հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, պարզապես հայտարարության կարգով ասեմ, որ ես իհարկե կողմ եմ, որ սա տեղի ունենա, բայց ես ուզում եմ զգուշացնել մարդ, որը ստորագրել է ատոմակայանի վերաշահագործման ակտը, եւ դա համարձակության հարցեր, որտեւ մի քանի մենք ունեցել ենք այլ պետական դեպքեր այրեր, որոնք չարեցին դա, եւ ես գիտեմ դրա թերությունները, եւ պարոն Մարտիրոսյան, չեմ ուզում հիմա մասնագիտական գետին վրա դնել ամեն ինչ, բայց մեն ուշադրություն եմ հրավիրում ձեր այն վրա, որ ոչ ոք չգիտի, թե ասենք հետագայում ինչպես կպահի իրեն ենթադրենք ռեակտորի մետաղը, հա։ Մենք գիտենք, որ դա ամենացավոտ պրոբլեմն է։ Ատոմակայանը, որը մենք վերաշահագործեցինք 1995-ին, տարի ու կեսվա մեջ լուրջ բարելավում անցավ, շենքերը, շինությունները բարձրացվեցին մինչև 10 բալի, լրացուցիչ էլեկտրամատակարարում անցկացրեցինք, ընդլայնեցինք լողավազանի, որտեղ պահվում են բաները, տվելները, հնարավորությունները, լրացուցիչ ջրահովացման հնարավորություններ նախատեսեցինք, լավ է, մենք ենք վերագործարկել, ես դա մեր կառավարության գործն է, ես դա ստորագրել եմ, բայց արդեն 10 տարուց ավել է, 15 տարու, 12 տարի է, մենք միայն խոսում ենք նոր ատոմական կառուցելու, ես օրինակ, եթե մենք պիտի մի միլիարդ վերցնեինք, տանեինք հյուսիս հարավը, այս հատվածը կառուցենք ես լեն, ես նույնիսկ հասկաց ունեմ, որ այդ մի միլիարդի 50-60% հենց այնպես փողը դուրս է գրվում, բայց սկսենք ատոմակայանը, ամառը ես զրույցներ եմ ունեցել էներգետիկայի նախարարի հետ, փառք Աստծո, նայել էր մտածում, որ չի կարելի 1000 մեգավատանոց ռեակտոր կառուցել, որովհետև ատոմական էներգետիկայի տեսակարգից երբ որ հասնի 60-70% էներգու համակարգում, հանկարծ կդառնա, եւ որոշվեց, որ ավելի ճիշտ է մեկ հատ կամ երկու հատ փոքր, 500 կամ 600 մեգավատ, բայց գործողություն, եւ սա արդեն ի վերջացնում եմ քաղաքական հայտարարությամբ, հարգելի հանրապետականներ, ես կարծում եմ, որ քանի դուք իշխանություն եք, դուք երբեք չեք կառուցի այնպիսի մի բան, որը ձեզնից հետո մեկին պետք է, չեք գնում, այս այն պրոյեկտն է, որ հանրապետության տնտեսությունը կբարձրացներ, հաճախ են կարծում, ինչ եք խոսում ատոմական, անդադ խոսում եք չեք կառուցում, կամ դեպի իրան գնացող երկար գիծը, ախր քիչ փող չի վերցրել պետությունը, 3.5 միլիարդ 4 տարում, 5 տարում փող ենք պարտք վերցրել, ստից պարտքեր ենք վերցրել, այսօր նորից ասվեց 100 միլիոն գալու է այն հիմնադրամից, գալու է անցնի ճանապարհին, այդ հյուսիս հարավ, այդ ճանապարհը չի կառուցվում, չենք տեսնում դրա կառուցումը, միլիարդները ծախսվել են 50-60 կիլոմետր ասֆալտից լայն ճանապարհը ընդամենը փոխարինվել է ասֆալտաբետոնյա ճանապարհի, այսա այն խնդիրն է, որ մենք երբ որ կփակվի ատոմակայանը, ես ուզում դուք ցա նկատի ունենաք, նա այսօր արտադրում է ամենաէժան էլեկտրոէներգիան, մենք կոլապսի առաջ կանգնենք, եւ ես նորից օգտագործելով այս հնարավորությունը ամբողջ էլեկտրոէներգիան կոչ եմ անում, սա եթե սա քաղաքական հարց է, ապա ընդհանրապես զիջեք իշխանությունը, պետք է մի ուժ իր վրա համարձակություն վերցնի այս գործը սկսելու, և դրա համար միջոցներ կան, այդպես չէ, որ միջոցներ չկան, շնորհակալություն։ Պանե Ավազյան, մարդը ձայնը զիջում էր, խոսե իր էլի։ Էլ արդեն անցավ։ Պան Բագրատյան, ուզում եմ ասել, որ հյուսիս հարավ ճանապարհը իսկապես կառուցվում է, և բոլոր մեր հանրությունը սրա ականատեսն է։